Փոքր ավել անցյալ տարի, այսինքն ուշտես այլ 23-22 ուսներ ավելացնում, բայց այստեղ շատ կարևոր հանգամանք կա։ Ախր այն մարդիկ, ովքեր իսկապես պետք է քաղաքի գնան, նրանք քաղաքի չեն տարվում, նրանք ովքեր չպետք է տարվեն, տարվում են։ Այս է թիվը, մենակ թիվ չէ։ Մենք տեսնում ենք հանցավորության խայտառակա։ Հիմա այս մարդիկ, որ քննիչներ, ոստիկաններ, բան չունեն զբաղվելու, անընդհատ մենք տեսնում ենք բռնության հանցագործությունների աճ։ Եվ պատճառը սա է, որտեղ մարդիկ այսպիսի քաղաքական հետապնդումներով են զբաղված։ Սա է։ Եվ Վազգեն Սաղաթելյանի գործի մասին փաստաբան։ Հա, ես դրա մասին հայտարարեմ իմ տեղեկություններով, ժամը կարծեմ 23:00-ին նշանակված։ Վազգեն Սաղաթելյանի մասով խնդրեմ իր պաշտպանը Արսեն Բաբայանն է։ Տեղյակ եք արդեն դատարանում է Վազգեն Սաղաթելյանը։ Դեռ չեմ, ճիշտ ասած, ենթադրում եմ, որ կլինի դատարանում, որտեղ ըստ ֆարքի բերում են դատարան, պահում են մինչև դատարանը սկսի։ Վազգեն Սաղաթելյանն է մի պաշտպան, Արսեն Բաբայանն է, ու իրավական կարգավորում կա, որ նույն անձը նույն վարույթի շրջանակներում մեկից ավել պաշտպանել չի կարող ունենալ։ Այս կանոնի շրջանակներում Վազգեն Սաղաթելյանը ընտրել է որպես պաշտպան Արսեն Բաբայանը։ Շնորհակալություն։